Ես Սևակ Ընթադովսյան, 20 տարեկան եմ, 44-օրյա պատերազմի մասնակից եմ, բարյաջող ավարտելով GITC կազմակերպած դասընթացը, անցել եմ ինտերնշիպի PX-ում։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել World Armenian Women Association-ին իմ վարձավճարը փոխանցելու համար, մեծ ներդրում ունեցան իմ կարիերայում։ Իմ նպատակները շատ մեծ են եւ ամբողջովին կապված են Հայաստանի հետ՝ մնալ, զարգանալ եւ զարգացնել Հայաստանը։